Բարևձեզ, Արևմտյան Հայաստանի Հանրապետության հերթական լուրերն են։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմինակ Աբրահամյան Ժնևի մեջ բարձրացրած է ապակաուտացման եւ հայկական բնիկության հարցերը։ Ժնևի մեջ ավարտած է ՄԱԳ-ի բնիկ ժողովուրդներու իրավունքներու փորձագիտական մեխանիզմի 18-րդ նստաշրջանին նախորդող նախապատրաստական հանդիպումը։ Արևմտյան Հայաստանի ղարաբարության ներկայացուցիչները ՄԱԳ-ի մեջ պիտի բարձրացնեն բնիկ հայրու իրավունքներու հարցը։ 18-րդ տարու Արցախյան բացառիկ կորկը հին հայկական կորկակործության արժեքավոր նմուշ։ Էթնիկ մեղեթիրներու էլեկտրոնային երաժշտությունը մեկ հարթակի վրա։ Հայկական ոսկի առասպելը կշարունակի ապրիլ բնակրաված Արևմտյան Հայաստանի հասարակության մեկ հատվածին մեջ։ Աջակցենք Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության։ Միացեք մեր վետերաններուն։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմինակ Աբրահամյան ՄԱԳ-ի բնիկ ժողովուրդներու իրավունքներու փորձագիտական մեխանիզմի 18-րդ նստաշրջանին նախորդող հանդիպման ընթացքին անդրադարձած է ապակաուտացման կարևորության եւ հայ ժողովրդի առջեւ ծառացած մարտահրավերներուն։ Աննշած է, որտեղ յուրաքանչյուր բնիկ ժողովուրդ ունի իր առանձնահատուկ խնդիրները, սակայն ապակաուտացումը բոլոր բնիկ ժողովուրդներուն միավորող հիմնարար հարցերեն մեկն է։ Նախագահը ներկայացուցած է նաև Արևմտյան Հայաստանի բնիկ հայրու իրավիճակը, ընդգծելով ցեղասպանության հետևանքները, Արցախի հայրու 2023 թվականի բռնի դիահանությունը եւ հայկական պատմամշակութային ժառանգության պահպանման անհրաժեշտությունը։ Ամփոփելով իր ելույթը, Արմինակ Աբրահամյան շեշտած է, որ միջազգային հանրությունը պետք է ուշադրություն դարձնի այն ժողովուրդներուն, որոնք նկավին գապրին իրենց պատմական հայրենիքի բռնակրաման պայմաններուն մեջ եւ գտիմակրավեն ցեղասպանության, էթնիկ զուդումներու եւ մշակութային ժառանգության գորուստի հետևանքները։ Հուլիսի 11-ին եւ 12-ին Ժնևի մեջ տեղի ունեցավ ՄԱԳ-ի բնիկ ժողովուրդներու իրավունքներու փորձագիտական մեխանիզմի 18-րդ նստաշրջանին նախորդող նախապատրաստական հանդիպումը, որոնց մասնակցեցան աշխարհի տարբեր շրջաններու բնիկ ժողովուրդներու ներկայացուցիչներ։ Երգորիա ծրագիրը սկսավ գոմնորոշիչ եւ ուսուցողական դասընթացքով առաջին անգամ մասնակցող պատվիրակներուն համար, որոնց ներկայացվեցան մեխանիզմի ստեղծման պատմությունը, գործունեությունը եւ գործական կիրառման հնարավորությունները։ Ապա տեղի ունեցան բնիկ ժողովուրդներու կոկուսի նիստերը եւ հանդիպումներ մեխանիզմի փորձագետներուն հետ։ Հանդիպումներուն ընթացքին քննարկվեցան մեխանիզմի 18-րդ նստաշրջանի հիմնական օրակարգերը, ներառյալ բնիկ ժողովուրդներու իրավունքները հագամարտություններու պայմաններուն մեջ, ՄԱԳ-ի բնիկ ժողովուրդներու իրավունքներու հռչակագրի իրականացումը, բնիկ լեզուներու պահպանումը, արհեստական բանականության աստեցությունը եւ ՄԱԳ-ի աշխատանքներուն մեջ բնիկ ժողովուրդներու մասնակցության ընդլայնումը։ Քննարկվեցան նաև մեխանիզմի ապակա գործունեությունը, նախորդ հանձնարարականներու գնահատումը եւ առաջիկա միջազգային միջոցառումներու նախապատրաստությունը։ Հանդիպման ընթացքին ապահովեցավ համաժամանակյա թարգմանություն, որ հնարավորություն տվավ տարբեր երկիրների ժամանած պատվիրակներուն լիարժեք մասնակցելու աշխատանքներուն։ Արևմտյան Հայաստանի ղարաբարության ներկայացուցիչները հայտնած են, որ ՄԱԳ-ի հանդիպումներուն ընթացքին պիտի բարձրացնեն Արևմտյան Հայաստանի մեջ հայ ժողովրդի որպես բնիկ ժողովուրդ ապրելու, հող ունենալու եւ ինքնակազմակերպվելու իրավունքներու հարցը։ Անոնք ընդգծած են, որ նպատակը միայն հայրու ցեղասպանության միջազգային ճանաչման հարցը չէ, այլ նաեւ պատմական հայրենիքին մեջ հայ ժողովրդի իրավունքներու պաշտպանությունը, բանջարությունը եւ պատմական արտարության հարցերը միջազգային հարթակներ ներկայացնելը։ Ներկայացուցիչները նաեւ պիտի ներկայացնեն ՄԱԳ-ի մեջ իրականացվող աշխատանքներու ընթացքը, տեսանյութերու եւ ուղերձներու միջոցով հանրությունը տեղեկացնելով առաջիկա ծրագրերուն մասին։ 18-րդ տարում վերակրվող հայկական Արցախյան կորկը վաղ շրջանի կորկակործության բացառիկ նմուշներեն մեկն է։ Ան գառանցանա բնական ներկերու գործածությամբ, հնագույն զարդանկարային լուծումներով եւ ներդաշնակ գունային հորինվածքով։ Կորկին կենտրոնը տեղադրված է դպավորիչ մեդալյոնը, որ շրջապատված է ոլորուն ոչերով պատկերված 4 խոշոր գարիչներով։ Այս հնագույն պաշտպանական խորհրդանիշները միացոլված են երկրաչափական հորինվածքին, ստեղծելով վաղ շրջանի Արցախյան կորկակործության ինքնատիպ պատկերային լեզու։ Նման գարիճային պատկերներ հայկական հին կորկերուն մեջ հազվադեպ կհանդիպին եւ կհամարվին անոնց արժեքավոր առանձնահատկություններն։ Այս կորկը կվկայե հայկական կորկակործության բարձր արվեստին, խորհրդանշական մտածողության եւ Արցախի հարուստ մշակութային ժառանգության մասին։ Օգոստոս 8-ին Քարնի դաճարի մեջ առաջին անգամ պիտի կայանա երաժշտական փառատոնը, որ մեկ բեմի վրա պիտի միավորե հայկական էթնիկ մեղեթիներն ու ժամանակակից էլեկտրոնային երաժշտությունը, ներկայացնելով կենդանի կատարումներ։ Նախաձեռնության հեղինակին խոսքով նման ցեվաչափով կենդանի համերգը դակավին չէ կազմակերպված Հայաստանի մեջ։ Ծրագրին մեջ ընդգրկված են նաև շարք առաջին ներկայացումներ, իսկ երաժիշտները պիտի ներկայացնեն էթնիկ եւ էլեկտրոնային երաժշտության ինքնատիպ համադրություններ։ Կազմակերպիչներու նպատակն է
երաժշտության միջոցով հանրահռչակել Հայաստանի պատմամշակութային հուշարձանները։ Նախատեսված է, որ փառատոնը դառնա շարունակական եւ դարվան ընթացքին կազմակերպվի 4 անգամ Հայաստանի տարբեր պատմամշակութային վայրերու մեջ։ Հրաբարակված հոդվածին մեջ ֆիլմի բեմադրիչ եւ հրաբարակախոս Էրիկ Նազարյան կպատմե, որ բոլսո ջաշարաններեն մեկուն մեջ իր հայկական ցակումը իմանալի հետ կսպասարկող անձնագազմը անմիջապես հիշադակած է հայկական ոսկին։ Ըստ հեղինակին այս դեպքը կփաստե, որ այդ առասպելը դակավին կշարունակե գոյություն ունենալ բնակրաված արևմտյան Հայաստանի հասարակության որոշ շրջանակներուն մեջ։ Նազարյան կնշե, որ հայրուց ցեղասպանութենեն հետ տարածված է այն համոզումը, թե արևմտահայերը դեղանվել է առաջ ոսկին տակցուցած են։ Այս հավատալիքը երկար տարիներ խթանած է կանց որոնումներու գործունեությունը, որոնց հետևանքով վնասված են հայկական եկեղեցիներ, գերեզմանատուններ եւ պատմամշակութային հուշարձաններ։ Հեղինակին համոզումով իրական հայկական կանցը հողի տակ չէ, այլ հայկական հազարամյա մշակութային ժառանգության մեջ է, եկեղեցիներու, վանքերու եւ պատմական հուշարձաններու, որոնք վկայեն հայերու բնիկ ներկայության մասին։ Հոդվածին մեջ ան նաեւ կանդրադառնա 2023 թվականի Արցախի հայ բնակչության բռնի դեղահանության, դարաշրջանի լարված իրավիճակին եւ խաղաղության գործընթացին, ընդգծելով, որ գայուն խաղաղությունը պետք է հիմնվի պատմական արդարության, մարդկային արժանապատվության եւ ժողովուրդներու իրավունքներու հարգանքի վրա։ Արևմտյան Հայաստանի հերոստակայանը հավատարիմ մնալով իր սկզբունքներուն եւ հերոստատիդողներուն կշարունակե իր անխափան աշխատանքը նոր մոդեցումներով։ Մեր հերոստակայանը ինքնակովաստով չսպաղիր։ Անոր միջոցով կհերարցակվին գլխավորապես Արևմտյան Հայաստանի պատմությունը, ներկային եւ ապագային վերաբերող քաղաքական եւ այլ բովանդակությամբ, ինչպես նաեւ տարբեր խնդիրներ բարձրացնող լուրեր։ Արևմտյան Հայաստանի հերոստակայանը արձանագրած է իր կարևորագույն ձեռքբերումներեն մեկը, թողարկելով Western Armenia շաբաթաթերթը, որն ուղղված է մեր պատմության մշակույթի եւ ինքնության բաբանման եւ հանրահռչակման։ Մենք տապանցիկ եւ հասանելի կերպով կներկայացնենք նաեւ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի, կառավարության, ազգային ժողովի եւ մյուս կառույցներու քաղաքական անցուդարձը։ Սիրելի հայրենագիտներ, ձեր աջակցությամբ մեր հերոստակայանի հնարավորությունները ալավելի կապրավնցվին։ Մենք ուժեղ ենք միասին։ Հայ վետերաններու եւ աջակցողներու միավորում, ֆրանսիացի վետերաններու եւ հայկական ցակումով թիմադրողներու միավորում։ Ձեր առաքելությունն է պաշտոնական արարողություններուն ընթացքին բարձրացնել Ֆրանսիայի կամ Արևմտյան Հայաստանի դրոշը։ Հիշադակին բահբանները իրենց ներկայությամբ պաշտոնական եւ հիշադակի արարողություններուն, ուր մասնակցություն ունենան տարբեր գազམ་ագերբություններ, կպատվեն հայ զինվորները եւ կամավորները, որոնք 1916 թվականին սկսյալ մինչեւ մեր օրերը իրենց կյանքը վտանգի տակ դրած են, պաշտպանելու համար ֆիզիկական սպառնալիքի ենթարկված քաղաքացիական բնակչությունը։ Ավելի մանրամասն դեղեցություններու համար կխնդրենք այցելել մեր պաշտոնական կայք։ Հարգելի հայրենագիտներ, այսօրվան համար այսքան ենք նախատեսած։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Լավ մնացեք։